No, Bovion. Չհամոզեցիք, պարոն նախարար, որովհետև բացատրեմ ինչի համար, որովհետև ձեր ելույթի մեջ դուք ընդգծեցիք բարձրագույն կրթության հետ կապված խնդիրները, այո, որ օրինակ նույն բժշկական ոլորտում, բժշկական բարձրագույնի մասին, եթե սխալվում եմ, իսկ ուղեք ձեր ելույթի ժամանակ, հա, առհասարակ, որ գոյություն ունեն զրոյի, այդ զրոյի չեցրած, որ ձեզնից պահանջում են, որ զրո հաստիկի չեցնենք, ես ինչպես հասկացա։ Բարի, յուրաքանչյուր դեպքում պետք է հասկանանք շատ պարզ իրողություն, չի կարող լինել երկիր, որը բաղկացած է օրինակ բժիշկներից, իրավաբաններից և օրինակ տնտեսագետներից, չի կարող։ Այդ խնդրի հետ ժամանակին առնչվել էին Միացյալ Նահանգները, եթե չեմ սխալվում, եւ այնտեղ բավականին լուրջ եւ մեծ աշխատանքներ էին վարվել, ճիշտ նահանգային ղեկավարների մակարդակով, նահանգների որոշումների մակարդակով, սակայն բոլորն էլ հասկացել էին, որ առանց միջին մասնագիտական կրթության հասարակությունը, գիտեք ոնց, այո, չի զարգանա, որովհետև հնարավոր չի, որ հասարակությունը զարգանա միայն, չգիտեմ, իրավաբանների կամ բժիշկների այդ մեծ հոսքի ներքո, որը մենք այսօր տեսնում ենք Հայաստանում, իսկ մոտ առհասարակ տպավորությունը, որ Հայաստանում բոլոր երեխեքը, ասենց մի հատ արտահայտություն կա, պրեստիժ, հա, ասենց ինչ-որ պրեստիժի պահով գնում են այնտեղ։ Մենք ունենք, իհարկե, միանշանակ այս օրինագիծը ընդունվելու է, պարոն նախարար, և կարծում եմ, որ օրինագծի ընդունման հիմնական նպատակը լինելու է նա, որ բացի այն խրախուսումից, որը տրվելու է միջին մասնագիտական ուսուցման ոլորտում, նաև մեկնարկ է տրվելու որոշակի երկու բան, որոշակի մի պրոցեսի, որը ինչու ոչ կվերադարձնի միջին մասնագիտական մասնագիտություններին այդ սոցիալական շատ ճիշտ եւ պարզ ընկալումը, դա շատ կարեւոր է, շատ կարեւոր է, եւ մի փոքր բան էլ ասեմ, լավ դերցակը կամ լավ վարսավիրը այսօր ավելի շատ գումար է վաստակում, շատ գումար է վաստակում, քան միջին բժիշկը կամ միջին իրավաբանը։ Շնորհակալություն։ Հովիկ Աղազարյան։